Ողջույն, եթերում թույլ օղակն է։ Այսօրվա խաղի 8 մասնակիցներից յուրաքանչյուրը կարող է վաստակել մինչև 2 միլիոն դրամ։ Նրանք իրար չեն ճանաչում, բայց եթե ուզում են կլոր գումար տուն տանել, պետք է միասնական թիմ դառնան։ Նրանցից 7-ն այսօր կհեռանա ձեռնունայն, քանի որ յուրաքանչյուր փուլի քվեարկությունից հետո մենք հրաժեշտ ենք տալու 1 մասնակցի, նրան, որին թիմը համարի թույլ օղակ։ Ծանոթանանք այսօրվա մասնակիցներին։ Հրաչյա, 30 տարեկան, քաղաք Երևան, բժիշկ։ Սվետլանա, 59 տարեկան, գյուղ Բենյամին, մանկավար։ Զորիկ, 57 տարեկան, Գյումրի, տնտեսագետ։ Էդգար, 18 տարեկան, քաղաք Երևան, ուսանող։ Արամայիս, 74 տարեկան, թոշակառու Զովոնի։ Կարեն, 47 տարեկան, քաղաք Երևան, իրավաբան։ Մարի, 20 տարեկան, Կապան, ուսանող։ Սարգիս, 45 տարեկան, քաղաք Երևան, մանկավար։ Այժմ խաղի կանոնների մասին։ Յուրաքանչյուր փուլում թիմը կարող է վաստակել առավելագույնը 250,000 դրամ, որին հասնելու ամենակարճ ճանապարհը 8 ճիշտ պատասխաններից շղթաձևավորելն է եւ գումարը բանկ ուղարկելն է։ Եթե մասնակիցը սխալ է պատասխանում հարցին, շղթան ընդհատվում է եւ ամբողջ թիմը կորցնում է արդեն կուտակված գումարը, սակայն եթե ձեր անունը լսելուց հետո եւ նախքան հարցի հնչելը դուք հասցնում եք ասել բանկ, գումարը պահպանվում է, սակայն ճիշտ պատասխանների շղթան կառուցվելու է 0-ից։ Հիշեք, յուրաքանչյուր փուլում դուք վաստակում եք այնքան գումար, որքան հասցրել եք ուղարկել բանկ։ Այդ գումարը փոխանցվելու է հաջորդ փուլ։ Ընդհանուր շահումը կազմելու է բոլոր փուլերի հանրագումարում ստացված ամբողջությունը։ Առաջին փուլի համար դուք ունեք 2.5 րոպե ժամանակ, եւ մենք խաղը սկսում ենք այն մասնակցից, ում անունն այբենական կարգով առաջինն է, եւ դա դուք եք Արամայիս։ Մենք խաղում ենք թույլ օղակ։ Առաջին հարցի արժեքն է 5000 դրամ։ Ժամանակ։ Արամայիս, որ գրական ակումբի կին շուրերին էին կոչում վերնանուշներ։ Չգիտեմ։ Վերնատուն։ Կարեն, հին հռոմեական դիցաբանությունում երկնային որ մարմնի աստվածն էր Սոլը։ Լուսնի։ Սխալ է, Արև։ Մարի, երկու բառից կազմված, որ եզրույթով է կոչվում ուսումն ավարտող դպրոցականների ավանդական տոնը։ Վերջին զանգ։ Ճիշտ է։ Սարգիս, բրազիլական որ սերիալում է ներկայացված Լուկասի եւ Ջեյդի կամ Ժադի սիրո պատմությունը։ Կլոն։ Ճիշտ է։ Հրաչյա։ Բանկ։ Հարուստների թե աղքատների քաղաքական ռեժիմն է կոչվում պլուտոկրատիա։ Աղքատների։ Սխալ է հարուստների Սվետլանա։ 5 տարանի որ բառով է կոչվում փղի երախի դուրս ցցված երկարավուն քթի մասը։ Շանիկ։ Սխալ է կնճիտ։ Զորիկ, ասիական որ մարզաձևի բարձրագույն տիտղոսն է կոչվում Յոկոձունա։ Սումո։ Ճիշտ է։ Էդգար, գերմանացի որ կոմպոզիտորի 9-րդ սիմֆոնիան է նվիրված Ֆրիդրիխ Վիլհելմ III-ին։ Բեթհովեն։ Ճիշտ է։ Արամայիս, որ գրողի դատավարություն վեպում է հերոսը հանկարծ իմանում, որ պետք է կանգնի դատարանի առջև։ Չգիտեմ։ Կավկապ։ Կարեն, հայ որ մեծանուն նկարիչն է Կոնստանտինոպոլիսի շները կտավի հեղինակը։ Չգիտեմ։ Սարյան, Մարի, որ մոլորակի հայերեն անվանումներից են Լուսաստղը եւ Լուսաբերը։ Յուպիտեր։ Սխալ է Վեներա։ Սարգիս, ճարտարապետական ինչ կառույցի անվանում կարելի է ստանալ Դավիթ անվան առաջին տառը փոխելու դեպքում։ Գավիթ։ Ճիշտ է։ Հրաչյա, ինչ թռչուն է պատկերված Linux օպերացիոն համակարգի պաշտոնական տարբերանշանի վրա։ Կիվի։ Սխալ է Պինգվին։ Սվետլանա, ում են Ֆրանսիայում անվանում Պեր Նոել, իսկ Իտալիայում Բաբո Նատալե։ Սմերպապին։ Ճիշտ է։ Զորիկ, Շեքսպիրի որ պիեսում է հանդիպում լինել թե չլինել մենախոսությունը։ Համլետ։ Ճիշտ է։ Էդգար։ Բանկ։ Եվ Ֆրանսիայի նախկին նախագահի ազգանուն եւ Հայաստանի Մարս։
Սյունիք։ Սխալ է Շիրակ։ Արամայիս Ռուսաստանի որ քաղաքում է 1825 թվականին սկսվել դեկաբրիստների ապստամբությունը։ Սանկտ Պետերբուրգ։ Ճիշտ է։ Կարեն, երկսայր թուր, թե երկարակոտ նիզակ է աշտեն։ Ժամանակը սպառվեց։ Դուք չհասցրեցիք պատասխանել հարցին։ Առաջին փուլից հետո դուք վաստակել եք 25,000 դրամ։ Հնարավոր 250,000 դրամից։ Որն է այն տերևը, որը առաջինը կլքի այս դեկորատիվ ծառը։ Ով այդպես էլ չկարողացավ ամուր արմատներ գցել մեր խաղում։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Առաջին փուլի ուժեղ օղակը Զորիկն է։ Նա ճիշտ է պատասխանել 2 հարցի։ Նույնքան հարցի էլ պատասխանել է Կարենը։ Պարզապես սխալ։ Նա թույլ օղակն է։ Ով կլքի խաղը առաջին փուլում։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է պարզելու, ով է այս խաղի առաջին թույլ օղակը։ Կարեն, Հրաչյա, Կարեն, Մարի, Էդգար։ Հրաչյա։ Կարեն, Հրաչյա, Էդգար, Սյունիք ազգանունով, որ քաղաքական գործ չի նկատի ունեի։ անկեղծ չգիտեմ, ուղղակի առաջին մի բանը ինչ մտքիս եկավ, դա Սյունիքի մարզն էր։ Շիրակի մասին մոռացել եք։ Երևի, հա, մոռացել է այդ բան։ Արամայիս, ունեք թոր, Այո։ ինչ է թորան անունը։ Հայ։ Արամայիս, եթե հաղթեք այս խաղում, շահած գումարը նվիրելու եք ձեր թորնիկին, այդպես եք նշել, ճիշտ է։ Այո։ Նրան արդեն տեղյակ պահել եք դրա մասին։ Ոչ։ Եվ դա շատ հեռատես քայլ է, որտեղ Իհարկե։ կարող է չեք շահում։ Այո։ Տեսնենք ինչ եք դուք պատրաստ փոքրիկի համար։ Ինչու եք ընտրում Էդգարին։ Ինքն էլ մեկ հարցի ճիշտ պատասխանեցի, ես էլ մեկ հարցի ճիշտ Բայց պատասխանեցի։ դա ձեզ չի ընտրել։ Թե ոչ մեկս մյուսին չեն տեսնում, ով ում է ընտրում։ Երեքական ձայն ունեք Կարեն դուք եւ Հրաչյա դուք։ Ոչ ոքի դեպքում նախորդ փուլի ուժեղ օղակը որոշում է ով է հեռանալու խաղից։ Ուժեղ օղակը Զորիկ դուք եք։ Եվ դուք եք որոշում Հրաչյանը լքելու խաղը, թե Կարենը։ Հիշեցնեմ, որ դուք կարող եք փոխել ձեր տեխնացուի անունը։ Կարենը, Կարեն, դուք փաստաբան եք եւ երթվյալ ատենակալները զրկում են ձեզ վերջին խոսքի իրավունքից։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Տպավորություններս դրական են, միանշանակ, իհարկե ժամանակը շատ կարճ տևեց իմ մասնակցության հետ կապված։ Առաջ անգամ եմ նման առիթ ունենում նման մրցաշարի մասնակցելու առումով։ Ուրախ եմ, որ մասնակցել եմ եւ ուժեղագույնին հաղթանակ եմ ցանկանում։ Փուլ երկրորդ։ Եվ դուք 250,000 հնարավոր գումարից կուտակել եք ընդամենը 25,000 դրամը։ Խաղում մնացել է 7 մասնակից, մենք ձեր խաղաժամանակը կրճատում ենք 10 վայրկյանով։ Փուլը սկսելու է նախորդ խաղի ամենաուժեղ օղակը, դա Զորիկն է։ Խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Զորիկ, 5-րդ դարի որ մատենագիրն է Վարք Մաշտոցի աշխատության հեղինակը։ Եղիշեն, Սխալ է Կորյուն։ Էդգար, ինչը ջուր կտրելն են մեջբերում կարոտով կամ անհամբերությամբ սպասելը բնորոշելու համար։ Երազը, Սխալ է աչկը։ Արամայիս, սա պատավոր ինչ կենթանի է պատկերված Էրիթրեայի զինանշանի վրա։ Ուղ։ Ճիշտ է։ Մարի, հոգևոր որ առաջնորդի կյանքի դրվագների մասին պատմող զրույցներն են կոչվում հադիսներ։ Հռոմի պապ, Սխալ է Մոհամեդ։ Սարգիս, կենսագրական թե սարսափ ֆիլմերն են հայտնի բայոպիկ անվանումով։ Սարսափ, Սխալ է կենսագրական։ Հրաչյա, Երևանի որ վարչական շրջանի մաս է կազմում հարավարևմտյան թաղամասը։ Մալացիա Սեբաստիա, Ճիշտ է։ Սվետլանա, լատիներենից ծագող 5 տառանի որ բառով է կոչվում հիմնարկը, որում հին փաստաթղթեր են պահվում։ Արխիվ, Ճիշտ է։ Զորիկ, քիմիական տարերի պարբերական աղյուսակում լատիներեն որ տառով է նշվում ածխածինը։
C. Ճիշտ է։ Էդգար, Բանկ։ Հերակլես ֆիլմում ռուսաստանցի որ մոդելն է հանդես եկել Մեգարայի դերում։ Չգիտեմ։ Իրինա Շեյքը։ Արամայիս, որ ամսին է Հայաստանում նշվում զինված ուժերի օրը։ Հունվարին։ Ճիշտ է։ Մարի, եւ հարականջային թքագեղձի ախտահարում եւ փոքր խոզ։ Խոչկոր։ Խոզուկ, սխալ է, Սարգիս, ԱՄՆ, որ նախագահն է Գորբաչովին ուղված քանդեք այս պատը արտահայտության հեղինակը։ Ռեյգան։ Ճիշտ է։ Հրաչյա, մագլցող ինչ բույսի անվանում կարելի է ստանալ աղեղ բառին մեկ տառ ավելացնելով։ Փաս։ Բաղեղ։ Սվետլանա, փողային թե հարվածային երաժշտական գործիք է ֆագոթը։ Հողային։ Ճիշտ է։ Զորիկ, շախմատի աշխարհի որ չեմպիոնին 1997 թվականին հաղթեց Deep Blue գերհամակարգիչը։ Կասպարովին։ Ճիշտ է։ Էդգար, Բանկ։ Աթաբեկ Խնկոյանի ստեղծագործություններում ինչ կենթանիներ էին ալոն, բալոն, չստոն եւ մստոն։ Ճիշտ պատասխանն է մուկ, մկտեր, սովեր մկստան։ Շարունակեք։ Ճառասեմ թե զանգ կապեմ։ Դա էլ է ճիշտ, այս պարագայում։ Երկրորդ փուլը եկավ ապացուցելու, որ առաջին փուլի ձեր ձեռք բերումը պատահականություն չէր։ Դուք վաստակեցիք ընդամենը 30,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Ով էր սխալների շքերթում դրոշակակիրը։ Ով էր այնքան հեռու ճիշտ պատասխաններից, որքան առինջը Վեներա մոլորակից։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Երկրորդ փուլի ուժեղ օղակը Սվետլանան է։ Ըստ վիճակագրության թույլ օղակը Մարին է։ Ինչպես թիմը կքվեարկի այս անգամ։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է բացահայտելու թույլ օղակի անունը։ Էդգար։ Էդգար։ Մարի։ Մարի։ Էդգար։ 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 Սարգիս, դուք սիրում եք հետաքրքիր վիճակագրություններ կազմել, ճիշտ է։ Այո։ Դուք արդեն այս խաղի մասին ունեք որոշակի տվյալներ, կարող եք կազմել։ Մի բան միանշանակ է, որ մեծ գումար չենք վաստակի, Պատճառը, ով է մեղավոր։ թիմային խաղ չի ստացվում իմ կարծիքով։ Ու երևի համապատասխան հարցեր, համապատասխան մարդկանց չենք նում կարծում եմ, ոչ թե նրանց թույլ գիտելիքի պատճառով, այլ երևի համապատասխան հարցեր չենք նում։ Դուք հետևում եք բոլոր ինտելեկտուալ խաղերին։ Գրեթե համարյա այո։ Ավելի հեշտ եք պատասխանում տանը բազմոցին, թե մեզ մոտ այստեղ։ Միանշանակ տան ավելի հեշտ է, որտեղ դարվածություն չկա, պատասխանատվություն չկա։ Ինչ եք ընտրել Էդգարին։ Կարծում եմ ամենաթույլ մասնակիցը այս փուլում Էդգարն էր։ Ճիշտ է, մեկ հարցի կարծեմ պատասխանեց, բայց հարկի առնելով նախորդ փուլը նույնպես ես նշել եմ Էդգարի անունը, որտեղ երկու փուլը միասին համեմատաբար Էդգարն էր։ Հասկանալի է, Սվետլանա, համաձայն եք դուք։ Այո, համաձայն եմ։ Ավելացնելու բան ունեք։ Չէ։ Էդգար, դուք նշել եք, որ խաղին մասնակցում եք, որովհետև այստեղ կա ադրենալին ու փող։ Ադրենալինն ապահովեցին։ Փողը ցավոք չկա, որովհետև դուք ամենաթույլ օղակն եք։ Շատ հաճելի էր, իսկապես մթնոլորտը ինձ թվում է շատ լավն էր այս խաղի։ Ես իսկապես համաձայն եմ իմ արտահայտությունից, որ թույլ օղակի մեջ ես սպասում էի ադրենալին ու փող, ուղղակի փողը ստացեց ուրիշների համար հավաքվեց։ Իսկապես լավ խաղ է այսը, որ կազմակերպվում է։ Ինձ թվում է լավ միտք է, որ խելացի մարդկանց գումարային միջոցով խրախուսել, որպեսզի իրենք ավելի շատ բաներ սկսեն։ Փուլ 3. Խաղում մնացել է 6 մասնակից, բանկում մնացել է 55,000 դրամ։ Այս խաղը նախորդից կարճ կլինի 10 վայրկյանով, եւ մենք խաղը սկսելու ենք նախորդ փուլի ամենաուժեղ մասնակցից, եւ դա Սվետլանա դուք եք։ Խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։
Սվետլանա, համաշխարհային որ կրոնի հիմնական ուղղություններից է Մահայանան։ Հինդուիզմի։ Սխալ է բուդդայականության։ Զորիկ, որ կենթանու արձակած ձայնն է կոչվում խրխինչ կամ վրինչ։ Խոս։ Սխալ է ձի։ Արամայիս եվրոպական որ մայրաքաղաքի ամենահին գործող թատրոնն է Դրուրի Լեյնը։ Բերլին, Սխալ է Լոնդոն։ Մարի, նախկին որ ֆուտբոլիստն է հայտնի նաև Զիզու մականունով։ Զինեդին Զիդան, Ճիշտ է։ Սարգիս, վերջալույս թե արշալույս է հայ դերասանուհի Միրիջանյանի անունը։ Վերջալույս, Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ, կարճ, ինչ կեղծ անունով է հայտնի ռազմական գործիչ Հայկ Բժշկյանցը։ Գայ, Ճիշտ է։ Սվետլանա, ինչ նոր բառ կարելի է ստանալ դոնդող բառի երկու ձայնավորների փոփոխությամբ։ Դանդաղ։ Ճիշտ է։ Զորիկ, Բանկ, մարդու օրգանիզմի որ համակարգն է կազմված կենտրոնական եւ ծայրամասային բաժիններից։ Նյարդային, Ճիշտ է։ Արամայիս, օտարագիր, որ երկու տառով է նշվում մարդու մասնագիտական գործնեության վերաբերյալ ամփոփ տեղեկություն պարունակող ձևաթուղթը։ չգիտեմ, CV, Մարի, ըստ Հայաստանի սահմանադրության, քանի տարի ժամկետով է ներկայում ընտրվում հանրապետության նախագահը։ 5, Սխալ է 7։ Սարգիս, հունարեն որ բառով է նշվում Աստծո կամ ընդհանրապես որևէ տեսակ հավատի մերժումն ու ժխտումը։ աթեիստ, Ճիշտ է։ Հրաչյա, ողբերգություններով թե կատակերգություններով են հայտնի Եվրիպիդեսն ու Սոֆոքլեսը։ ողբերգություններով։ Ճիշտ է։ Սվետլանա, որ պետությանն են սահմանակցում ԱՄՆ Միչիգան եւ Մոնտանա նահանգները։ Կանադային։ Ճիշտ է։ Զորիկ, Բանկ, համակարգչային դասական ստեղնաշարի մեծ մասի վրա հայերեն որ տառին է համապատասխանում 1 թվով ստեղնը։ 0, է, Ճիշտ պատասխան է։ Արամայիս, ինչ կենթանի է։ Ես չհասցրեցի հնչեցնել հարցը։ Բախտը ժպտում է ոչ միայն ուժեղ, այլ նաև բանիմաց մարդկանց։ Ցավոք, սա ձեր մասին չէ։ Դուք այս փուլում վաստակեցիք ընդամենը 40,000 դրամ։ Ով է պատրաստ հաղթանակի, բայց ոչ այսօր։ Ում համար է հաջորդ փուլը մնալու երազանք։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Վիճակագրությունը նոր անուններ է առաջ բերում։ Այս փուլում ուժեղ եւ թույլ օղակները համապատասխանաբար Հրաչյան եւ Արամայիսն են, իսկ ում անունն ավելի շատ կհնչեցնեն թիմակիցները։ Քվեարկությունն ավարտված է։ Րոպեներ անց մենք կիմանանք երրորդ փուլի թույլ օղակի անունը։ Արամայիս, Մարի։ Արամայիս, հրաչա, Արամայիս, Արամայիս, Զորիկ, դուք ասում եք, որ գումարը շահելու դեպքում շահույթը կծախսեք սովորականի պես։ դե կախված է գումարի չափից, տարվա եղանակից, տվյալ պահից, Ինչ է տա սովորականի պեսը որն է։ Կոմունալ, ճանապարհորդություն, զվարճանք, թատրոն, կինո, Ինչպես եք սիրում զվարճանալ։ թատրոն, կինո, Հրաչյա, ինչ եք ընտրում Արամայիսին։ այս փուլում ամենաթույլ օղակը Արամայիսն էր ու այդ բարձ պատճառով։ Իսկ ով էր ամենաուժեղը։ Կդժվարն եմ պատասխանել, կարծում եմ Զորիկը։ Դուք էիք ամենաուժեղը, Հրաչյա։ Շնորհակալություն։ Արամայիս, դուք խաղին մասնակցում եք երկրորդ անգամ եւ երկրորդ անգամ հեռանում եք դատարկաձեռն։ Թորնիկին կոնֆետ կգնեք, դուք ամենաթույլ օղակն եք։ տպավորությունը շատ լավ է, դա ադրենալինը ստանում ես, նաև փորձում ես քո ուժը։ Ես այս փուլը շատ վատ խաղացի։ Բայց ընդհանուր առմամբ հիմա մնացել են 5 հոգի, յուրաքանչյուրն էլ ցանկանում է հաղթանալ։ Թող հաղթի ամենաուժեղը։ Փուլ 4.
Դուք կարող եք բանկում ունենալ 750,000 դրամ, բայց այս պահին առկա է 95,000 դրամ։ Խաղի վերջին հնգյակի խաղաժամանակը մենք կկրճատենք կրկին 10 վայրկյանով եւ փուլը կսկսի նախորդ։ Խաղի ամենաուժեղ մասնակիցը դա Հրաչյա դուք եք։ Մենք խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Հրաչյա, որ հացահատիկի միջոցով գուշակությունն անողներին են կոչում գարեհմա։ Գարի։ Ճիշտ է։ Սվետլանա, ստրկության քանի տարիների մասին է ռեժիսոր Սթիվեն Մաքքուինի Օսկարակիր ֆիլմը։ 12 Ճիշտ է։ Զորիկ։ Բանկ։ Ֆրանսերենից ծագող 4 տառանի, որ բառով է նշվում ատամի արտաքին մակերեսը պատող նյութը։ Էման։ Ճիշտ է։ Մարի, որ քաղաքում գտնվող փարոսն էր համարվում աշխարհի 7 հրաշալիքներից մեկը։ Ալեքսանդրիա։ Ճիշտ է։ Սարգիս։ Բանկ։ Սուրճը թե թեյն է տիրամիսու աղանդերի բաղադրության մաս կազմում։ Թեյ։ Սխալ է սուրճը։ Հրաչյա, երկար մատ, որ բառով է կոչվում արժեթուղթը, որը ցույց է տալիս բաժնետիրոջ սեփականության մասնաբաժինը ընկերության Բաժնեմաս։ կապիտելում։ Սխալ է, բաժնետոմս։ Սվետլանա, որ թագավորության հիմնադիր արքան է եղել Արամեն։ Ուրարտուի Ճիշտ է։ Զորիկ, ինչ է Բրուքլին Ռոմեո եւ Կրուս Բեքհեմների մոր անունը։ Գիտեմ։ Վիկտորիա։ Մարի, հանցավոր, որ խմբավորման անվանումն է Սիցիլիայի բարբառով թարգմանվում որպես մեր գործը։ Չգիտեմ։ Կոզանոստրա։ Սարգիս, տղամարդու, որ անձնանունն է ստեղծվում Մարքս, Էնգելս, Լենին եւ Ստալին անունների սկզբնատառերից։ Մեծ։ Ճիշտ է։ Հրաչյա, սլավոնական թե արաբական երկրներում է օգտագործվում մուհաֆազա վարչատարածքային միավորը։ Արաբական։ Ճիշտ է։ Սվետլանա, Ռաֆու, որ վեպի հերոսի նախատիպն է եղել գնդապետ Սամսոն Տեր-Պողոսյանը։ Չգիտեմ։ Կենթը։ Զորիկ, ինչ գույնի թանկարժեք քարե զմրուխտը։ Փուլն ավարտվեց եւ դուք վերականգնեցիք տիեզերական արդարությունը։ 5 հոգով 6 երկերքեցիք եւ բանկ ուղարկեցիք 20,000 դրամ։ Ում գլխում խաղից հետո կծակեն բազում հարցեր, բայց նա դրանց էլ սխալ կպատասխանի։ Ով էր այնքան բարձրացել, որ հիմա ընկնելու է ավելի մեծ ցավով։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Այս փուլի ուժեղ օղակը կրկին Հրաչյան է։ Խաղի ընթացքում երկրորդ անգամ Մարին վիճակագրորեն թույլ օղակն է։ Ինչ կորոշի թիմը։ Քվեարկությունն ավարտված է։ Հիմա կպարզենք թույլ օղակի անունը։ Սվետլանա։ Մարի Մարի։ Սարգիս։ Զորիկ։ Սվետլանա, ինչ եք անելու, եթե դուք լինեք հաղթող այս խաղի։ Ես որոշել եմ ճանապարհորդել Հայաստանի հարավային մասերը չեմ տեսել։ Սյունիքը Սրտանց ուզում եմ այդ կողմերը գնալ։ դուք ընտրում եք Մարիին։ Խտրականությունը թե համարում եք, որ լավ չի խաղում։ Ինձ թվաց, հա, լավ չի խաղում, չնայած ինքը շատ գիտակ էր երևում, բայց տեսնում եմ շփոթմունքից, թե ինչից չի կարողանում լավ խաղալ։ Հրաչյա, ձեզ մրցակից եք համարում Սվետլանային։ Բոլորս էլ իրար մրցակիցներ Չեք ենք։ ուզում Սվետլանայի հետ հայտնվել եզրափակչում։ Կուզեմ, ինչի չեմ ուզի։ Ուղղակի այս փուլում, քանի որ շղթան կտրեց, դրա համար եմ որոշել, որ ամենաթույլ օղակը իմ համար Սվետլանան այս Հա, չեք ներում դուք։ Սվետլանան է։ Խաղի օրենքներն են այդպիսի։ Մարի, դուք նշել եք, որ գրական ժանրերից նախընտրում եք ինքնակենսագրականը։ Ձեր մասին պատմող գրքի համար ես լավ վերնագիր ունեմ։ Հեռացող լեգենդ կամ Մարի, թող ձեր լույսը չմարի։
Տպավորված են բավականին դրական կերպով։ Բացասականորեն միակ տպավորությունը երևի նշում են, որ ցավոք ինձ բաժին չընկած գրեթե բոլոր հարցերի պատասխանները գիտեի, բայց իհարկե շատ լավն էր ընդհանուր տրամադրությունը, տրամադրվածությունը։ Մասնակիցները ցուցաբերում են հրաշալի խաղ, գրեթե հավասար պայքար է ընթանում, ու ցանկանում եմ, որ իրոք ուժեղագույնն ու արժանին հաղթի խաղի վերջում։ 5-րդ փուլ։ Թիմի կազմը փոփոխվեց։ Բանկում 115,000 դրամ։ Իսկ կարող էր լինել արդեն 1 միլիոն։ 5-րդ փուլում կմասնակցեն 4-ը եւ կունենան 10 վայրկյան պակաս խաղաժամանակ։ Խաղը կսկսի նախորդ փուլի ուժեղ օղակը, այս անգամ ուժեղ օղակը Հրաչյա դուք եք։ Մենք խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Հրաչյա, ինչ գույնի խաղողի տեսակ է ֆրանսիական շարդոնեն։ Սպիտակ։ Ճիշտ է։ Սվետլանա, որ ստեղծագործական միության նախագահն է Էդվարդ Միլիտոնյանը։ Գրողների միության։ Ճիշտ է։ Զորիկ, որ քաղաքում է տեղի ունեցել երրորդ ռեյխի ռազմական հանցագործների դատաբարությունը։ Նյուրնբերգում։ Ճիշտ է։ Սարգիս, Ջորջ Օրուելի, որ հակաուտոպիայում էր մտքերի ոստիկանություն գործում։ Ուտոպիա։ Դա սխալ պատասխան է։ 1984։ Հրաչյա, որ երկրում է 1930 թվականին ստեղծվել Սակուրակայի ծայրահեղ ազգայնական կազմակերպությունը։ Ճիշտ է։ Սվետլանա, քիմիական որ տարի լատիներեն անվանումն է աուրում։ Ոսկի։ Ճիշտ է։ Զորիկ, Բանկ։ որ լեզվի տարածման հարցերով է զբաղվում Կոնֆուցիոսի ինստիտուտ գլոբալ ցանցը։ Չինեն։ Ճիշտ է։ Սարգիս, որ մարզաձևում են հանդես եկել Մոնիկա Սելեշն ու Շտեֆի Գրաֆը։ Թենիս, մեծ թենիս։ Ճիշտ է։ Հրաչյա, Քաոս վեպում ինչ էր Սմբաթի Միքայելի եւ Արշակի հոր անունը։ Մարկոս աղա Ալիմյան։ Ճիշտ է։ Սվետլանա, Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ հոլիվուդյան որ դերասանը ապտակեց Քրիս Ռոկին։ Փաս։ Ուիլ Սմիթը։ Զորիկ, որ կենթանու գլխով է պատկերվում հինդուիստական Գանեշա աստվածը։ Կապիկ։ Սխալ է փղի։ Սարգիս, իր հարևաններից որ երկրի հետ Իրանն ամենակարճ պետական սահմանն ունի։ Հայաստան։ Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ։ ինչպես լատիներեն կթարգմանվի տնտեսագիտական գնաճտերմինը։ Ժամանակն ավարտվեց, բայց կարող եք պատասխանել։ Ինֆլյացիա։ Ճիշտ է։ Այս նա պարզ է, որ չի գրանցվելու եւ թիմը, այո, շնչակտուր, հազիվ հազ կարողանում է բանկ ուղարկել։ Ընդամենը 25,000 դրամ։ Ով է ափսոսում, որ գիրք թերթելու փոխարեն գերադասել է ռիրեր թերթել։ Ով էր ուզում լինել ճիշտ, բայց ձախողեց ինչպես միշտ։ Ժամանակն է պարզելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Այս փուլում Հրաչյան ճիշտ է պատասխանել 3 հարցի, երրորդ անգամ անընդմեջ ճանաչվելով ուժեղ օղակ։ Թույլ օղակն այս անգամ Սվետլանան է, որ եռյակը կմնա խաղում։ Քվեարկությունն ավարտված է։ Շուտով կիմանանք թույլ օղակի անունը։ Սվետլանա։ Սարգիս։ Սարգիս։ Սվետլանա։ Հրաչյա, գիտեք, որ երկիր մոլորակը տվել է մոտ 10 միլիոն երգիչ, երգչուհիներ, երաժիշտներ, դուք չեք նշել որևէ մեկին։ Դե երևի պայմանավորված է նրանով, որ բոլորին էլ փորձում եմ լսել ու բոլորի արվեստն էլ գնահատել նենց ոնց որ ներկայացնում են իրենք։ Ժամանակ է ձեզ պետք կողմնորոշվելու համար։ Մեզ մոտ հիմա ոչ ոքի է։ Հավասար ձայներ ունեն Սվետլանան եւ Սարգիսը։ Ով է հեռանալու խաղից, որոշելու է նախորդ փուլի ուժեղ մասնակիցը։ Հրաչյա, հիշեցնեմ, որ դուք կարող եք փոխել ձեր ընտրած տեխնացուի անունը։ Այսպիսով, ով է լքելու խաղը։ Ես իմ որոշումը չեմ փոխի, խաղը կլքի Սվետլանա։ Սվետլանա, Հայաստանով շրջագայել է հիանալի որոշումը։
բայց առայժմ ձեր միջոցներով։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, որովհետև վաղուց երազանքս էր։ Նաև հասա իմ ցանկությունների մաքսիմումին։ Ուզում էի վերջին 4 հոգու մեջ լինել։ Այդպես էլ եղավ։ Շատ ուրախ եմ։ Փուլ 6-րդ։ Բանկում այս պահին առկա է 140,000 դրամ, սակայն կարող էր լինել 1,250,000։ Խաղում մնաց 3 մասնակից, մենք ձեր խաղաժամանակը կրճատում ենք կրկին 10 վայրկյանով, փուլը կսկսի նախորդ փուլի ուժեղ մասնակիցը Հրաչյան։ Զորիկ, Հրաչյա, Սարգիս, խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Հրաչյա, ԱՄՆ, որ քաղաք էր ուղևորվում խորտակված Տիտանիկ նավը։ Նյու Յորք։ Ճիշտ է։ Զորիկ, որ մարզաձևում է խորհրդային միության հավաքականը ռեկորդային 9 անգամ անընդմեջ աշխարհի չեմպիոն դարձել։ Okay. Ճիշտ է։ Սարգիս, որ հեղուկի անվանումը կարելի է գտնել հեմատոլոգիա գիտության հայերեն թարգմանության մեջ։ Ջուր։ Սխալ է արյուն։ Հրաչյա, Պիի կյանքը ֆիլմում նավակի վրա ինչ կենդանու դեմ է պայքարում գլխավոր հերոսը։ Շան։ Սխալ է վագր։ Զորիկ, քանի ամբողջական շաբաթ կա 1 տարվա մեջ։ 52։ Ճիշտ է։ Սարգիս, որ գետում է մկրտվել Հիսուս Քրիստոսը։ Հորդանան։ Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ։ Անդերսենի հեքիաթում ինչ քիմիական տարից էր պատրաստված տոկու Անակ։ զինվորիկը։ Ճիշտ է։ Զորիկ, Անք։ որ քաղաքում է գտնվում աշխարհի ամենաբարձր շինությունը Բուրջ Խալիֆան։ Էմիրատներում։ Չգիտեմ։ Սխալ է։ Դուբայում։ Սարգիս, երաժշտական որ ոճում է հայտնի դարձել ամերիկացի երաժիշտ Դյուկ Էլինգտոնը։ Պոպ։ Սխալ է ջազ։ Հրաչյա, ինչ գույնի է կարապը Նասիմ Թալեբի հայտնի աշխատության վերնագրում։ Սև։ Ճիշտ է։ Զորիկ, լատիներեն որ բառով է կոչվում երկրի ղեկավարի երթնակալության պաշտոնական արարողությունը։ Ինագուրացիա։ Ճիշտ է։ Սարգիս, որ դիցաբանության մեջ են հանդիպում անտառային աստվածություններ համարվող սատիրները։ Հունական։ Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ։ որ քաղաքն է։ Դուք Հրաչյա հասցրեցիք գումարը բանկ դնել 35,000 դրամ, հնարավոր 250,000-ից։ Կեցեք։ Ով անզոր կվազի հեռացող հաջողության գնացքի ետևից։ Կիսա եզրափակչի բարձունքից ում կնետեն առանց պարաշուտի։ Ժամանակն է բարձելու, թե ով է ամենաթույլ օղակը։ Եզրափակիչ քվեարկությունից առաջ պատկերն այսպիսինն է։ Ուժեղ օղակը շարունակում է մնալ Հրաչյան։ Այս փուլի թույլ օղակը Սարգիսն է, որ զույգը կխաղա եզրափակչում։ Քվեարկությունն ավարտված է։ Ժամանակն է բարձելու թույլ օղակի անունը։ Զորիկ։ Սարգիս։ Զորիկ։ Հրաչյա, ում հետ եք քննարկել այս խաղին գալու ձեր որոշումը։ Ոչ ոք հետ չեմ քննարկել։ Ում եք տեղյակ պահել։ Ընտանիքից։ Ոգևորել են թե գուցե Իհարկե։ հակառակը հետ են պահել։ Իհարկե ոգևորել։ Ինչ կարծիք կունենան ձեր խաղից։ Կարծում եմ գող կլինեն։ Եվ ամեն դեպքում գող կլինեին, ինչ արդյունքել որ ցույց տայի։ Զորիկ, ձեր սիրած ջոկեր խաղում մեկը պետք է պարտադիր սխալվի։ Մեզ մոտ էլ գրեթե նույնը ստացվեց։ Դուք ամենաթույլ օղակն եք։ Ես բավարարված եմ խաղից, տպավորությունն է շատ լավ է, կարծում եմ ամեն ինչ նորմալ է։ Կյանքն է։ Նորմալ է։ 7-րդ փուլ։ Եվ դուք հնարավոր 1.5 միլիոնից վաստակել եք ընդամենը 175,000 դրամ։ Այս փուլում վաստակած ձեր գումարը մենք կբազմապատկենք 2-ով եւ կգումարենք ընդհանուր ձեր շահույթին։ Սակայն ձեր խաղաժամանակն այս փուլում կրճատվելու է կրկին 10 վայրկյանով։ Դուք ունեք 500,000 վաստակելու հնարավորություն։ Օգտվեք դրանից։ Խաղը սկսում ենք նախորդ փուլի ուժեղ մասնակցից, դա կրկին Հրաչյա
դուք եք։ Հրաչյա, Սարգիս, խաղում ենք թույլ օղակ։ Ժամանակ։ Հրաչյա, ինչպես ֆրանսերեն կթարգմանվի իսպաներեն gracias բառը։ Մերսի։ Ճիշտ է։ Սարգիս, ըստ Աստվածաշնչի, ինչ մասնագիտություն ուներ Մարիամ Աստվածածնի ամուսին Հովսեփը։ Հյուսն։ Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ։ Աբուկիրի ծովամարտում որ ադմիրալն էր բրիտանական ուժերի հրամանատարը։ Փաս։ Հորացիո Նելսոնը։ Սարգիս, հայկական որ ֆիլմում է հնչում Ես 40 տարվա մանկավարժ եմ ու մի պարզ ճշմարտություն գիտեմ արտահայտությունը։ Երջանկության մեխանիկա։ Ճիշտ է։ Հրաչյա, նախկին որ ֆուտբոլիստն է կարճ ժամանակով զբաղեցրել Վրաստանի էներգետիկայի նախարարի պաշտոնը։ Կախակալաձեն։ Ճիշտ է։ Սարգիս, Ալեքսանդր Դյումայի վեպի որ հրացանակրի ծառան էր Բազենը։ Արամիս։ Ճիշտ է։ Հրաչյա, Բանկ։ Իսպանիայի որ քաղաքից էր Ռոսինիի օպերայի Սափրիչը։ Բարսելոնա։ Սխալ է, Սևիլիա։ Սարգիս, ինչ թռչուն է պատկերված Ալբանիայի դրոշի վրա։ Փաս։ Արծիվ։ Հրաչյա, կենթանու ինչ ցեղատեսակ է Մեյն կունը։ Կատնասու։ Կատու։ Դա սխալ պատասխան է։ Սարգիս, որ բանջարաբույսի տարատեսակներից են Բրուսելյանը եւ Կոլրաբին։ Փաս։ Կաղամ։ Հրաչյա, 4 լավագույն զույգը վաստակեց 30,000 դրամ։ Մենք կրկնապատկում ենք այն եւ ավելացնում նախորդ փուլերի ընդհանուր շահույթին։ Դա նշանակում է, որ ընդհանուր խաղի շահումը կազմում է 235,000 դրամ։ Չնայած կարող էր լինել 2 միլիոն, բայց այս գումարը բաժին կհասնի ձեզանից միայն մեկին, որովհետև դուք հիմա խաղալու եք միմյանց դեմ։ Այժմ դուք հերթով կպատասխանեք 5 հարցի։ Կհաղթի նա, ով ճիշտ կպատասխանի ավելի շատ հարցերի։ Եթե հնգական հարցերից հետո հաղթողը ի հայտ չեկավ, խաղը կշարունակենք այնքան, մինչև կպարզվի հաղթողը։ Սարգիս, Հրաչյա, խաղում ենք թույլ օղակ։ Սարգիս, նախորդ փուլի ուժեղի իրավունքով դուք եք որոշում, ով է սկսելու խաղը։ Ամբողջ խաղի ընթացքում Հրաչյան ավելի ուժեղ է գտնվել, կզիջեմ Հրաչյային։ Հրաչյա, Երևանյան, որ այգին է սկզբում կոչվել Կոզերնի այգի, այնուհետև Պուշկինի այգի, հետո Բարեկամության այգի։ Սիրահարների այգի։ Եվ դա ճիշտ պատասխան է։ Սարգիս, Երևանյան որ այգին է գտնվում Ֆրանսիայի եւ Իտալիայի դեսպանատների անմիջական հարևանությամբ։ Անգլիական։ Եվ դա ճիշտ պատասխան է։ Հրաչյա, Շալկե 04 ֆուտբոլային ակումբի եւ որ թիմի դիմակայությունն է կոչվում Ռուրյան դերբի։ Բորուսիա Դորտմունդ։ Դա ճիշտ պատասխան է։ Սարգիս, որ քաղաքի անվանումով է հայտնի Էստեղլալ եւ Պերսեպոլիս ֆուտբոլային ակումբների դերբին։ Ստամբուլ։ Դա սխալ պատասխան է։ Ճիշտ պատասխանն է Թեհրան։ Հրաչյա, ում հայտնի ճառն է հռետորական արվեստի ամերիկյան ընկերակցությունը համարել 20-րդ դարի լավագույն ճառը։ Մարտին Լյութեր Քինգ։ Դա ճիշտ պատասխան է։ Սարգիս, ում Ֆուլտոնյան ճառն է համարվում Սառը պատերազմի մեկնարկի փաստացի ազդանշան։ Անգլիայի վարչապետ Ուինստոն Չերչիլ։ Դա ճիշտ պատասխան է։ Հրաչյա, ըստ հունական դիցաբանության, ով էր Տրիտոն Աստծո հայրը։ Կրոնոսը։
Դա սխալ պատասխան է։ Ճիշտ պատասխանն է Պոսեյդոն։ Սարգիս։ Ըստ հունական դիցաբանության, գրականության, որ ժանրին էր հովանավորում, Մելպոմենա Մուսան։ Կատակերգություն։ Դա սխալ պատասխան է։ Ողբերգության։ Հրաչյա։ Եթե դուք հիմա ճիշտ պատասխանեք հարցին, դուք հաղթում եք։ Եվրոպական որ պետության դեմ էր պատերազմում Մեծ Բրիտանիան Ջենքինսի ականջի համար պատերազմ անունով հայտնի հակամարտությունում, որը ծավալվում էր գլխավորապես Կարիբյան ծովի ավազանում։ Իսպանիայի։ Դա ճիշտ պատասխան էր։ Շնորհավորում եմ։ Դուք թույլ օղակի հաղթողն եք։ Սարգիս, դուք հեռանում եք ձեռնունայն։ Դուք դիտում եք թույլ օղակը, սա ընդամենը խաղ էր։ Կհանդիպենք։ Խաղից շատ գոհ եմ, շնորհակալ եմ կազմակերպիչներից, տպավորված եմ բավականին քանակությամբ ադրենալին ստացա։ Շնորհավորում եմ Հրաչյային, նա արժանիորեն հաղթանակ տարավ։ Ֆանտաստիկ էմոցիաներ են, իրոք աննկարագրելի։ Շնորհակալ եմ բոլորին, համ կազմակերպիչներին, համ խաղացողներին ու ամեն ինչ հիանալի է։